minor temai, ori masin ies așchiatem șat chosel, camantana pe chosel, bați esor hașfiarnelo, jamtazire kin, când velue zovat eros tarekit meki mor, gaiane martirosiani, calanavurma mișnor tuțiune, ieșat ușat hangamakneru pastel hașfiarnelov, bolor cohmerin, ai tăvum megadroh cohmin, cocemanum zerțmanal calanavurumit. Եվ հերթական անգամ բոլոր քաղաքական ուժերին կոչ եմ անում հերոս տղերքի ծնողներին չդարձնել, չուղորդել այլևալ նպատակներով և նրանց կողքին կանգնել ոչ միայն այն ժամանակ, երբ որ միջադեպեր են լինում, այլ միշտ, որ իրավիճակը չհասվի այս կետին, որ հուզական վիճակում գտնվող ծնողներին չհասնեն այն վիճակին, որ նման տհաճ ու անցանկալի միջադեպեր լինեն։ Ես գիտեմ, որ իմ խոսքը հերթական անգամ օգտագործելու են այլևալ նպատակներով, բայց ես կրկնում եմ, անբարոյականություն է օգտվել զոհված հերոս տղերքի ծնողների հուզական վիճակից։ Նույն կինը, որը այսօր հայտնվել է այդ վիճակում, միայնակ պահել, չարչարվել, մեծացրել է իր որդուն և բնական է, որ ինքը կգտնվի շատ բարձր հուզական վիճակում և նրա կողքին լինելու փոխարեն, նրա պահանջները նորմալ ուղղորդելու փոխարեն պետք չէ նրանց դրդել կամ հասնել այն վիճակին, որ այսպիսի անհասկանալի, անընդունելի ու բոլոր ծնողների անունից եմ ասում, շատ-շատ ծնողների, որ սա մեզ էլ շատ անցանկալի վիճակի մեջ է դնում։ Եվ ես մյուս կողմից մեր իրավապահ համակարգին կամ ազգային անվտանգությանը մի հարց ունեմ, կոչ ունեմ, ինչպես կարելի է երկրի ղեկավարի որդուն այսպես անպաշտպան թողնել, իսկ գուցե մի օր էլ ինչ-որ տհաճ միջադեպի շատ-շատ այլ ավելի վատ մարդկանց կողմից իրականացվեր, ասենք ինքը ինչու պետք է անպաշտպան լիներ, որ նման իրավիճակում հայտնվեր։